Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցին հայոց առաջին լուսավորիչներ Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարդուղիմեոս առաքյալների տոնն այս տարի տոնախմբելու է դեկտեմբերի 3-ին։ Տոնի նախորդ օրը դեկտեմբերի 2-ին երեկոյան ժամերգության ընթացքում մարաթոնի Սուրբ Հովանես Մկրտիչ եւ Սուրբ Վարդան Մատուռ Մկրտարանում կատարվեց նախատոնակ։ Դուրս բերվեցին Սուրբ Թադեոսի եւ Սուրբ Բարդուղիմեոսի մասունքները։ Հիսուս Քրիստոսի համբարձումից հետո քրիստոնեական վարդապետությունը աշխարհով մեկուսացնելու համար 12 առաքյալներից 2-ը՝ Սուրբ Թադեոսը եւ Բարդուղիմեոսը եկել են Հայաստան։ Առաքելական եկեղեցու հիմնադիրների անփոխարինելի դերը գնահատելով ժողովուրդը նրանց կոչել է առաջին լուսավորիչներ։ Քրիստոս Աստված իր փրկագործությամբ ընտրեց 12 առաքյալների՝ Պարս, Տկար, Շատերնանուս եւ զորացնելով նրանց աստվածային անհաղթահարելի եւ ամենազոր զորությամբ սփռեց աշխարհով մեկ ողջ մարդկությանը փրկության ավետիսը տալու համար։ Նրանք մարդիկ էին, պարզ մարդիկ, որոնք չունեին թագավորական իշխանություն, զորավարական կարողություն եւ բանակներ, բայց նրանք ունեին Աստծո Սուրբ Հոգին, ունեին աստվածային եւ երկնավոր շնորհները, ունեին բյուրավոր հրեշտակած գնդերը եւ կարողացան հեղաշրջել մարդկային կյանքը, պատմությունը եւ հաստատել աստվածային հավատքը համայն աշխարհում։ Թադեոս Երանվանին, այսինքն 3 անուններ ունեցող առաքյալը առաջինն է հասել Հայաստան։ Ըստ պատմական հիշատակարանների նրա քարոշչությամբ բազմաթիվ հեթանոս հայեր դարձի են եկել, այդ թվում նաև արքայադուստր Զանդուխտը։ Պատմությունը նրանց անունները հիշատակում է որպես առաջին քրիստոնյա նահատակների, որոնց հավատի, կամքի անսասանության եւ նվիրվածության մասին այսօր խոսում են այն վանքերն ու ուխտատեղիները, որ խոյացել են ի պատիվ նրանց։ Թադեոս եւ Բարդուղիմեոս առաքյալները սյուներն են հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու։ Նրանք հայ ժողովրդին դարձրեցին Աստծո ժողովուրդ, հայ ժողովրդին վերադարձրին իրենց նախնական կոչմանը եւ առաքելությանը, որպես դրախտավայրի բնիկ ժողովուրդ, որպես նոյան փրկության տապանի ժողովուրդ, առաքյալները վերադարձրեցին այդ կոչմանը և վերադարձրեցին մեզ, մեր իրական դեմքը և նկարագիրը։ Եվ դրա համար է, որ հայոց քրիստոնեացումը, մեր պատմիչները, մեր հայրաբանական գրականությունը որակում է և ներկայացնում է, ճանաչելի է դարձնում որպես դարձ։ Մենք վերադարձանք մեր ճշմարիտ հավատքի աղբյուրին, ակունքին, էի պաշտանմունքին։ Ճշմարիտ իսրայելցի, որի մեջ նենգություն չկա, այս նկարագրությունը տրվել է Բարդուղիմեոս առաքյալին, որի գործնեության եւ հրաշագործությունների մասին են վկայում ոչ միայն հայկական, այլև ասորական եւ լատինական աղբյուրները։ Առաքյալը հայտնի է նաեւ նախադավան պատվանունով, որը ստացել է Հիսուս Քրիստոսի աստվածությունը առաջինը ընդունելու համար։ Այլևս 2000 տարի շարունակ շնորհիվ առաքյալների հիմնած Սուրբ Եկեղեցու հայ ազգը որպես Քրիստոսի հավատարիմ հետևորդ եւ խաչվելով եւ հարություն առնելով շարունակում է իր հավիտենական երթը, որը երբեք չի կանգնելու, որը երբեք որևէ մեկը եւ ոչինչ չի կասեցնելու։ Անուն քրիստոնեական հավատի առաքյալները բազում չարչարանքների են ենթարկվել, բայց չեն նահանջել իրենց հավատի սրբազան ուխտից։ Ներկաներին ուղված իր խոսքում ընդգծեց մարաթոնի լուսարարապետ Տեր Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը եւ պատգամեց քրիստոնեական հավատում նրանց անցած ճանապարհը որպես ուղենիշ ունենալ։ Խնդրանք է բոլորին, որ ինչպես հազարամյակներ առաջ սուրբերի քարոշչությամբ բոլորը իրենց հայացքները հին չաստվածներից դարձեցին դեպի միակ Աստված և ցայսօր հավատարիմ ենք նրան, խնդրենք բարեխոսությամբ երկու առաքյալների քրիստոնեության լույսը շարունակվի ոչ միայն ջերմացնել մեզ, մեր սրտերն ու հոգիները, այլև մեկ-մեկու ավետիսով մեզ շրջապատող բոլորին ավետիս տալով հավատք
ուհույս ներշնչենք վաղվա օրվա համար եւ խնդրենք Աստծուն օրհնի թե մեզ, թե մեր երկիրը Հայաստան եւ Արցախ եւ խաղաղություն պարգևի ամբողջ աշխարհին։ Ամեն։ Ամեն։ Վաղը դեկտեմբերի 3-ին Տոնի Առիթով Մարաթոն Սուրբ Էջմիածնի Սուրբ Հովհանես Մկրտիչ եւ Սուրբ Վարդան Մատուռ Մկրտարանում կմատուցվի Սուրբ Պատարագ, որի ընթացքում տաճար կբերվի Սուրբ Էջմիածնում պահվող համաքրիստոնեական սրբությունը, Սուրբ Գեղարդը։ Զարա Ղազարյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։